Նիկոլ Փաշինյանը նորացիներ չի վաճառել։ Օթանավակայան, երկաթգից, Գազպրոմ, էլեկտրական ցանցեր, ատոմակայան չի վաճառել։ Ոսկու, պղնձի, մոլիբդենի հանքեր չի յուրացրել եւ օտարերկրացիներին չի վաճառել։ Բանկերը իրենով չի արել, հյուրանոցային համալիրներ չի կառուցել եւ չունի։ Առևտրի ցանցեր եւ սրահներ չի կառուցել եւ չունի։ Մարդկանց գլխին չի սարքում եւ բանտ ուղարկում։ Բանտերում մարդկանց չի խոշտանգում։ Մարտի 1 չի անում, հոկտեմբերի 27 չի անում։ Պրիվետ Նիկոլ չի անում, սպանություններ չի պատվիրում։ Բյուզանդի փողոցի բնակիչներին բռնի իրենց տներից փողոց չի վռնդում։ Բիզնեսին 50-50 չի մտնում։ Երկիրը եւ ճանապարհները քանդելու փոխարեն կառուցում է։ Բանակը եւ զինվորին չի թալանում, ժողովրդին չի կեղեքում, պետբյուջեն չի գողանում։ Այ այս ամենի համար նա պետք է լինի մեր վարչապետը։ Սարգիս Դավթյան։ Հրանտ Միքայելյանը գրում է. Պատգամավոր Գառնուկ Դանելյանը դեռ իր տեղը չի գտել կյանքում։ Մեկ լացում էր, թե բա մաշվել եմ, հոգնել եմ։ Երկու օր անց էլ Սույն Կենթանին հայհոյանքներ է տալիս աշխատանքի գնացող Հայաստանի Հանրապետության քաղաքացուն։ Հայհոյում է տղամարդուն, քանի որ տղամարդը միայնակ է իր կնոջ հետ, իսկ անբարոյական դեպուտանկեն իրպես մի քանի եզերի հետ։ Բայց հետո չգիտես ինչու նեղվում է, որ ոստիկանները Գառնուկին հետևից հրում են։ Վայ Գառնուկ, Գառնուկ, հետգրություն, ով կփորձի Հայաստանի Հանրապետության քաղաքացուն ահաբեկել, հայհոյել ու քաշքշել, պետք է հստակ հասկանա, որ հրելու են բոլոր տեղերից։ Ինչ է նշանակում այս տղերքին մի փչացրեք, մի բարոյազրկեք։ Եթե 3 միլիոնանոց պետությունում 30 կամ 50 հազար մարդ բողոքի ակցիա անում, ապա ոստիկանության ուժերը չպետք է կարգ պահպանեն։ Բա ակցիա չանող ժողովրդի հանգիստը, անվտանգությունը կարևոր չէ։ Ոստիկանությունը պահպանում է Հայաստանի Հանրապետության քաղաքացու անվտանգությունը, կարգ ու կանոնը, քաղաքացի Բաքրատ Գալստանյան։ Այդ տղերքին երբ կոչում էիք Յաշմաջոկատ, Դիվահար, Սև Մարդուկ, բա չէիք մտածում բարոյազրկման մասին։ Չի կարելի հարգելիներս, ամեն բան պետք է չափ ու սահման ունենա։ Չէ՞ որ դուք էիք ասում, հենց մտնենք Երևան, ոստիկանությունը բանակն ու ԱԱՀ-ն կմիանան մեզ։ Ուր է բա, ինչու չմիացան։ Մի ստեք, մի բարոյազրկեք ինքներդ ձեզ, 50 հազար մարդ հավատացել է ձեզ։ Հա, չմոռանամ ասել, այն Էդգարիկը ոնց որ թե չկար, անհանգիստ է մի տեսակ, չլինի գիշերով տարե գցել են ականապատ դաշտի մեջ, տակը չիշիկի արել։ Մարդ ես էլի, եսիմ, կեց է ազատ, անկախ և ինքնիշխան Հայաստանը։ Հրանտ Միքայելյան։ Ես այսօր իրապես համոզվեցի, որ այդ փիլոնավոր մուլագարը ունի հոգեկան լուրջ պրոբլեմներ։ Փաստորեն ընդդիմությունը մնացել է այդ հոգեկանի հույսին, վայ մեզ։ Նարեկ Կիրակոսյանի հարցին չի կարողանում պատասխանել, չունի պատասխանը, մանտրաժի մեջ է, միակ ելքը խոզի խրխրոցով քրքիջն է։ Արա, այդ դավաճան գործակալ, ամբողջ աշխարհն է քո վրա խնդում, դու վրա ես խժում։ Հորդ հետ միասին հայ եկեղեցին հիմնահատակ քանդեցիք, այդ չարաբաստիկ սատանաներ, ներ, դու ամեն քայլիդ, ամեն խոսքիդ, քո գործած բոլոր հանցագործ մեղքերի համար պատասխան ես տալու։ Փողոցում թափված այդ խոտը սրբապիղծ Բագոյի անասնակերն է։ Բագո, դու էլ քո նախիրն էլ անասուն եք, ես պիտի հասնեմ նրան, որ քեզ կարգալույծ անեն, դու պետք է փիլոնազրկվես ու դատվես։ Հանցագործ Տիգրան Սիմոնյան։ Ժողովուրդ, նորից եմ ասում, մեր կրթական մակարդակը շատ ցածր է։ Ով է տեսել 21-րդ դարում քաղաքական պայքարի կոչանի մի տերտեր, թեկուզ և եպիսկոպոս կոչումով։ Այս կղերը, որ սաղ կյանքում 100 հոգուց ավել մարդ չի տեսել իր քարոզների ժամանակ, հիմա շատ մարդ տեսնելուց պարզապես ցնորվել է, մեղք է։ Անզուս փրճվանքով կոչանում տոտալ դասադուլի ու գործադուլի։ Դե պարզ է, իրեն պետք չեն կրթված մարդիկ։ Եվ սարսափելին այն է, որ բեմի վրա նրա կողքին կանգնած են մի քանի երիտասարդներ, որոնք ապուշավարի ծափարում են, առանց հասկանալու, որ իրենց ապագայի վրա է քարքցում Սույն տերտերը։ Եվ ամենանոխկալին հայտարարում է, կարոտել եմ Արցախին, ուրեմն ոսկեպարով դեպի Արցախ։ Ինչ ասես այս անմեղսունակին, պարզապես մարդու դեղերը պետք է ժամանակին տալ։ Հակոբ Սարգսյան։
Գևորգ Ենգիբարյանը գրում է. Չարիքի կայսրության կազմակերպված վերջին ջղաձգումների մասնակիցների բաղադրատոմսը. Առաջին, թեոկրատիայի ձգտող գործարար շահամոլ ազգադավ հոգևորականներ. Երկրորդ, օտարի շահերը մեր սրբազան հայրենիքում պաշտպանող ընդդիմադիր երեսփոխաններ. Երրորդ, օտար ափերում ապրող իշխանական լափամանից զրկված չկայացած երգիչ դերասան արվեստագետներ. Չորրորդ, իրենց պաշտոններից զրկված և ճամբար փոխած կեղծ հեղափոխականները. Հինգերորդ, նույնիսկ մեկ օր թշնամուն չդիմադրած սեփական հայրենիքից շնչակտուր փախած Ղարաբաղցիները. Վեցերորդ, 44-օրյա պատերազմում պարտություն կրած Աղավնոն Բերձորը առանց մի կրակոցի թշնամուն հանձնած կիսագրագետ գեներալներ. Օրինակ վերցնեիք գնդապետ Հովհանես Մազմանյանից, եթե իհարկե գիտեք ինչ է ուսադիրի պատիվը. 7-րդ. Զենք առանց դիմադրության վայր դրած հերոս հրամանատարները, չակերտավոր. Օրինակ վերցնեիք Տարոն Անդրասյանից, եթե իհարկե գիտեք ինչ է Վասն Հարենյանցի խորհուրդը. 8-րդ. Տարիներ շարունակ ընտրություններին սեփական ձայնը վաճառած և գումարի դիմաց եկած կեղծ հայրենասերներ. 9-րդ. Աշխատանքը կորցնելու վտանգի առաջ կանգնած հասարակ քաղաքացիներ և 10-րդ. Իհարկե այս ամենի եփողները հյուսիսի դրածո քոչվորի երկու կիսագրագետ կոմսոմոլեսները և գիրքերող Սուրեն Խավարյալի, Ներսեսի, Պետրոս Գետադարձի ու նմանների արժանի հետնորդ Եզրասի եղբայրը. Թակստոցային մոլագար բռնապետի եփած զզվելի կաշան հերթական անգամ հայտնվեց իր արժանի տեղում. Աղպանոցում, փառքու պատիվ քեզ, հայ մարդ, հերթական փորձությունը արժանապատիվ հաղթահարելու համար, ապագան լուսավոր է և այն մերն է, հարգանքներով Գևորգ Ենգիբարյան։ Բաքրատի հերթական սուտը ասում է, թե ինքը Կանադայի քաղաքացություն է ստացել, քանի որ 10 տարի ծառայություն է անցկացրել Կանադայում։ Սուտում ես, Կանադան քեզ քաղաքացություն չի տալիս, քանի որ դու այնտեղ ժամանակավոր ծառայում ես հայկական եկեղեցում։ Դու պարզապես դիմել ես հազար ու մի հնարքների ստանալու Կանադայի քաղաքացություն, ասելով մեծ աշխարհ է, ինչ ասես կարող է լինել։ Ապահովել ես քո ապագան Հայաստանից դուրս, դա հիմարինել է պարզ։ Քո նման մի հատ դիվանագետ էլ կար Կանադայում, որ օգտագործելով իր կապերը ստացել է Կանադայի քաղաքացություն նույն պատճառով։ Ընդհանրապես անհասկանալի է, թե ինչ նպատակով են արտասահմանյան գործուղված հայ քաղաքական ու հոգևոր գործիչները տվյալ երկրի քաղաքացության դիմում ներկայացնում։ Եթե անգամ դա արգելված չէ Հայաստանի օրենսդրությամբ, դուք բարոյական իրավունք չունեք նման քայլի դիմելու, այսինքն անբարոյական եք դուք։ Նիկոլայ Ավետյան։ Գալստանյանի շարժումը այսօր հայտարարեց Եվրամիության անդամության թեկնածությանը դեմ է, կտրականապես։ Երկու օր առաջ Վազգեն Գալստանյանը հանձնարարել էր դիվանագիտական խմբին Հայաստանի դիվանագիտության հետագա քայլերի ծրագիր կազմել։ Այսօր արդեն բեմից ելույթ ունեցավ Վահագն Մելիքյանը, նախկին արտաքին գործերի նախարարության գլխավոր քարտուղար, և ներկայացրեց դիվանագիտական խմբի կազմած ծրագիրը։ Տեքստի մեծ մասին չանդրադառնանք, հատկապես, որ մեծ մասը ջուրեր ու գանք մեխին։ Մենք բացառում ենք որևէ կտրուկ աշխարհաքաղաքական շրջադարձ։ Այս նախադասությունը թարգմանվում է այսպես. «Մենք բացառում ենք Եվրամիության անդամության թեկնածության հայտ ներկայացնելը»։ Սա ոչ այլ ինչ էր, քան հավատարմության երթում Ռուսաստանին, իբր Կիրանցի համար սկսած պայքարի հարթակից։ Որքան էլ ամենքեր փորձեցին հերքել ու մերժել ռուսական հետքը այս սրբազան պրոցեսում, այս երթումը սակայն լրիվ մերկացրեց պրոցեսը։ Հայազդ։ Հայկ Թորոյանը գրում է. Հայաստանում պետք է Եվրոպի առաջ փակվի նաև Գյումրիում տեղակայված 102-րդ ռազմաբազան։ Հայաստանը Եվրոպի առաջ պետք է դուրս գա ՀԱՊԿ-ից և ԵԱՏՄ-ից, անմիջապես օգտվելով Եվրամիության անդամակցության հնարավորությունից, եթե իհարկե դեռ Եվրամիությունը բաց է պահում այդ պատուհանը։
թե չէ էս բգո գարեգին կակեբեն, սրանք արդեն մաշված տապճկաներ են ու ձանձրալի, հստակ քայլեր են պետք սանձելու Ալիևի հրետորաբանությունը և սպառնացող լեքսիկոնը, իսկ ամենավերջում Ալիևին պետք է արձագանքել, որ եթե մեկ անգամ էլ սպառնալիք հնչեցնես ու պատերազմով վախեցնես, ազգովի բանակը դառնանք և անկախ նրանից ինչ արդյունք լինի, մինչև վերջին հայի արյամբ հակահարված կտանք ու զգուշ խոսի Հայաստանի ու հայի մասին։ Հետգրություն, Հայաստանի Հանրապետությունում ֆաշիստական ռուս սահմանականները Սյունիքից սկսել են սահմանականների դուրսբերման գործընթացը։ Նրանք սկսել են փակել շարժական տեղակայման կետերը Գորիսի և Ճակատենի միջև ընկած տարածքում։ Սրանց հավաքատեղին 100-200 ռազմաբազան է։ Դուրս գալով տեղակայման կետերից նրանք լցվում են իրենց ռազմաբազայում և հանդուրժել դավաճան Ռուսաստանի ռազմաբազան դա անթույլատրելի է և չի բխում Հայաստանի անվտանգային շահերից։ Հայկ Թորոյան։